Մենք դրականին ու շատ լավա դա, մենք դրականին հեշտ ենք համակերպվում, բայց բարձրականին չէ, ու դա տես պետք անի, մենք պետք, տեսեք, երբ որ ամենք պլուսը եթերում չէր, բոլորս կարծում ենք, որ եթե ամենք պլուսը վերադառնա եթեր, բոլորս պետք լինենք երջանիկ և բախտավոր, ամենք պլուսը վերադարձավ եթեր, մենք տեսանք, որ մարդիկ 1, 2, 3 օր ուրախացան, խոսեցին դրա մասին, դրանից հետո արդեն սովորական դարձավ, որ Արմյուզի եթերում յուրաքանչյուր այն prime time-ին, իրամիինին, Արամ Աբրահամյանը իր IP-ով մտնում է եթեր։ Երբ որ մենք տեսանք, որ խոսքի մարդիկ ասում էին, որ կան գործիչներ, որոնց համար հեռուստատեսությունը վետո է դրել, մենք տեսանք, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա գործիչ, ընդդիմադիր գործիչ, որը չի կարող իր կարծիքը հեռուստատեսության միջոցով ներկայացնել հանրությանը։ Դա էլ սովորեցին։ Երբ որ մենք ասում ենք, որ պարլամենտում չկա բազմակարգություն, իշխանությունը անհանդուրժող է, մենք տեսնում ենք, որ այդպես չէ, կան բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններ, որտեղ իշխանությունը համագործակցում է ընդդիմության հետ։ Երբ որ մենք ասում ենք, որ չկա իրավական համակարգ և բոլորը պատվիրված է Պարլամենտյան 26-ից, մենք տեսանք, որ նույն սահմանական դատարանի որոշումը խոսում է այլ բանի մասին, որ մենք ունենք անկախ դատական իշխանություն։ Եվ ես կարող եմ այդ դրական շարանը շարունակել, բայց մարդը այնպիսի արած է, որ մենք դրականը միշտ էլ հեշտ ենք սովորում, իսկ բացասականը շատ դա էլ է բնական, բայց բերեք բացասականը ասելու հետ մենք տեղ չմոռանանք այն մեծ դրական տեղաշարժը, որ իրականացվել է, բոլորը խոսում են ճգնաժամից, իհարկե եղել է ճգնաժամը, իհարկե բոլորիս ընտանիքների վրա էլ ազդել է, բայց այդ նույն ճգնաժամի տարիներին մեր իշխանության, նույն այս կառավարության աշխատանքի արդյունքում որևէ սոցիալական ծրագիր չի կրճատվել, այնպիսի երկրներ, ինչպիսին տեսնում ենք, Լատվիան, Էստոնիան, Հունաստանն, Պորտուգալիան, Իսպանիան պրոբլեմներ ունեցան, մեկը գնաց կրճատումների ճանապարհով, մեկը գնաց թոշակների կրճատման ճանապարհով, մյուսը գնաց պետական բյուջեն կրճատելու ճանապարհով, մեկ ուրիշը գնաց կենսաթոշակային տարիքը ավելացնելու ճանապարհով, մենք կարողացանք այս խնդիրներին լուծել, մենք այս ճգնաժամային շրջանում աղետի գոտում $300 միլիոն ծրագիր իրականացրեցինք, ասենք այս բաները մենք պետք է տեսնենք, իհարկե մեր քաղաքացիները կարող են ասել, բայց մեր պարտավորությունը պետք է անենք, իհարկե մեր պարտավորությունը մենք պետք է անենք, բայց միևնույն ժամանակ պետք է այս դրականը տեսնենք, 2007-ի և 8-ի մեր հասարակության թիվ 1 կռվան, ասենքա թիվ 1 խնդիրը, դա բազմակարգության բացակայությունն էր, խոսքի ազատության բացակայությունն էր, ինչ որ ասում են մեր ընդդիմադիրը և ժողովրդական արժեքների նահանջը, չէ՞, նույն 2007-8 թվականները լավագույնն են եղել տնտեսական զարգացման առումով, կամ 6-7 թվականները, բայց մենք տեսանք ինչպիսի մեծ հակաիշխանական դժգոհության ալիք եղավ 2008-ի նույն նախագահական ընտրություններից հետո և դրանից առաջ, բայց այսօր այդ պրոբլեմները, որոնք որ եղել են 2007-ի և 8-ի թիկ կարևորագույն խնդիրները լուծված են, հիմնականում լուծված են, այսօր որևէ լրատվամիջոց չի խոսում, որ կա քաղբանտարկյալ իրանց բառապաշարովի մասին, որևէ գործիչ չի ասում, որ ես ուներ խոսքի ազատության սահմանափակման խնդիր, որևէ մեկը չի ասում, որ ուր է դիմում սահմանական դատարան, մեկը իշխանությունը ինչ ասի, ենը պետք է Գայիկ Հարությունյանը կարդա, և սա ինչ է նշան, սա նշանում է, որ մենք գնում ենք այն զարգացման ճանապարհով, որը դրել ենք 91 թվականի սեպտեմբերի 25-ին, դա ազատ ինքնիշխար ժողովրդավարական հանրապետության կայացումն է, իսկ այն, որ այդ ճանապարհը, այն, որ պետականաշինության գործընթացը ինքը փշոտ, քարքարոտ և դժվարին ճանապարհ է, սա փաստ է, և որևէ մեկը մեզ այստեղ հանգիստ կյանք չէր խոստացել։